արակներ գլուխ 11-րդ երկուսից 11 համարներ ուրթաշտամանք եմ մտնում այնտեղ գնայով անարգանք խոնարների բերան իմաստություն է խոռում ուգամիտներին առաջնորդելու է իրենց կատարելությունը բայց անօրեններին գործանելու է իրենց գայթակղությունը հարստությունը չի օգնի բարգուտյա նորա բայց արթարությունը կփրկի մահից արթարամերնում է եւ մեծ ապսոսանք թողնում ամբարիշտների կորուստը պիտի լինի միշտ անարգ անբիծ մարդու արթարությունը ուղում է նրա ճանապարհները բայց ամբարիշտ մարդուն կորստի է մատնում անիրավությունը ուղամիտ մարդ կանց արթարությունը փրկում է իրենց բայց անօրենները պիտի կորչեն անմտությունից Եեր Արթար մարտա աղջյանվի նրա հույսը չի կորչում բայց ամբարիշտների սնապփարությունը պիտի կորչի Արթարը պիտի խույստա որսացողներից իսկ նրա փոխարեն ամբարիշտը պիտի մտնի գորեստի անորենների berenը որոգայ թե ընկերների համար իսկ արթարների իմաստությունը երաշխիք է հաջողության Արտարների բարությամբ բարեկարգվում է քաղաքը, իսկ ամբարիշտների կորստիամբ ուրախության համ دەսելինում։ Օգamitների օրտնությամբ բարձրանում է քաղաքը, բայց կկործանվի ամբարիշտների بەرանով։ ԵՍԱ-յո <յդ> մարգարեությունը գլուխ 4 երկուսից վեց համարներ Այնորն աստված իր խորհրդարթավորությամբ եւ парկով պիտի ճառագի երկրի վրա բարձրացնելու եւ փարаվորելու համար իսրայելի մնացորդացին թե դե սիյոնից մնացածները Եթե Երուսաղեմից մնացածները բոլորը, որոնք Երուսաղեմի կենաց գրքի մեջ են գրված, սուրբ պիտի կոչվեն, կանսի տերը Սիոնի եւ Երուսաղեմի տղաների ու աղջիկների ախտեղությունը պիտի լվանա, դատաստանի հոգով եւ արման հոգով, արյունը նրանց միջից պիտի սրբի։ На питега евсион դերամբոլոր տեղերն ու նրա շուրջը եղած ամեն ինչ ծրեկ նամփովանի պիտի ունենան իսկ գեշերը պիտի ծածկեն ամենայն բարավրությամբ կարծես բորբոքված կրակի լույսով ու ծխով հովանի պիտի լինի տոթի դեմ եւ ապաստարան ու ծածկ սաստկաշունչ եղանակի ու անձրևի դեմ Պողոս Արաքյալի ཐུղթը կողոսացիներին գլուխ առաջին 21-ից 29 համարներ Եվ ձեզ, որ մի ժամանակ օտարացած եւ ճշտամացած էիք նրան ձեր մտածումներով եւ ճարգորձերով այժմ ահավասիկ հաշտեցրեց ձեզ, ձեզ իր իսկ մարմնով եւ իր մահվամբ որովհետեւ ներկայացնի ձեզ Աստուած Սուրբ Անբեցի եւ Անարատ Եթե ամուր ու անսասան մնակ հավատի մեջ եւ անխախտ հույսի մեջ այն ավետարանի որ լսեցիք եւ որ 406 երկնքիտակ գտնվող բոլոր արարածներին եւ որին ես Պողոսը սпасավոր Եղա եւ այժմ ուրախ եմ ձեզ համար գրած իմ ճարչարանքների համար եւ լրացնում եմ իմ մարմնի մեջ Քրիստոսի նեղությունների պատկասը Իր մարմնի համար, որը եկեղեցին, դրան ես փողոսը սпасավոր եղա ըստ աստծո տեսիան, որտը վեց ինց ձեր մեջ կատարելապես քարոզելու աստծո խոսքը, այն խորույթը, որ ծածկվա ձեր դարերից եւ սերունդներից եւ որ այժմ հայտնվեց իսեր পেরին Աստվածու շեց զիստալն րանց Տեփարքի ինչ ճոխություն կա այս խորրթի մեջ հեթանոստերի համար եւ այդ խորրթը այս է Քրիստոս Փարքի հույսը ձեր մեջ այդ Քրիստոսն են քրոզում մենք հορդորում ենք ամեն մարդու եւ ուսուսանում ամեն մարդու ամենայն հոգեւոր իմաստութիւնը որովհետեւ Ամեն մարդ ու կատարյալ դարձնենք ի Քրիստոս Հիսուս, որի համար եւ աշխատում ու պայքարում եմ ըստ նրա այն ուժի, որ գործում է իմ մեջ զորութիամբ։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ստովաննեսի Գլուխ 10-ից 11-ից 16 համարներ։ Ես եմ լավ հովիվը։ Լավ հովիվը ի՞նչ կյանքն է տալիս ոչխարների համար։ Իսկ ոչխարս կանը որ հովիվ չէ եւ ոչխարներն էլ իրենը չեն, երբ տեսնում է որ գայլը գալիս է թողնում է ոչխարներին եւ փախչում է։ Եվ գայլը հապշտակում է նրանց ու ծերում է։ Կանեվոժ վրցկան է եւ ոչխարների համար հոգչիանում ես եմ լավ հովիվ եւ ճանաչում եմ իմ ոչխարներին ու ճանաչվում նրանցից ինչպես հայրը ինձ ճանաչում է ես էլ ճանաչում եմ խորը եւ իմ կյանքը կտամ իմ ոչխարների համար ես ունեմ նաեւ այլ ոչխարներ որոնք այս փարախից չեն նրանց եւս պետք է այստեղ բերեմ Gib ihm Zähne bitte lassen, ich bitte ihn mich rot, ich mich hoffe